Մի անգամ եւս ողջունում եմ բոլորիդ, ողջունում եմ բոլորին, ովքեր մեզ դիտում են, թող Աստծո օրհնությունը ամեն մեկիդ հետ լինի։ Այնքան լավ է, որ դու կաս սիրելիս։ Կողքին տասա էլի, թող ուրախան, ասա այնքան լավ է, որ դու կաս ախր։ Եթե դիտում եք իրար ասեք, եթե տեղ մենակ չեք, հա, եթե մենակ ես դիտում ես, զանգի ինչ որ մեկին ասա, լսի այնքան լավ է, որ դու կաս։ Գիտես ինչքան քիչ են մարդիկ լսում այդ բանը։ Ծնված օրվանից հենց հերիկա միած սխալ ես անում, ծնողներդ ասում են, հիշում եք սովետի ժամանակ էին օգտագործում, քո տեղը կաստուրկա լիներ էլի մի հատ։ Այն մեծերը կհիշեն, հա։ Միշտ ինչ որ թխի ծնվեցիր, այս ինչ ծնվեց մեր գլխին եւ այլը, ինչ ասես ասում են մարդուն։ Բայց շատ քիչ են ասում, լես ինչ լավ է որ դու ծնվել ես։ Ես գիտեք կնոջս միշտ ստեղ չի արխային խոսամ, հա։ Ասեմ զանգելու եմ Սակոին, իր պապայունը Սարգիս, ասեմ զանգելու եմ Սակոին, ասեմ, լսի, այդ ինչ խելոք բան արեցիք դուք այդ աղջկան ունեցաք։ Ինչ լավ որ ինքը ծնվել է։ Ասեք, էլի իրար ասեք, այնքան կարևոր է մարդը զգա ինքը իրան ոնց որ գիտես ինչ պետքական էլի։ Ոչ թե որ եսխի ծնվեցի, սա խառնեցի իրար, այլ որ ասի, բայց ինչ լավ եմ արել ծնվել եմ, ինչքան օգուտ եմ ես տալի։ Հա, դրա համար նեղություն չի, դժվար չի։ Միշտ մարդկանց ոգևորի դրանով։ Տերը օրհնի ձեզ։ Հիմա դուք ասես, բա իմ օգուտը ո՞րն է, որ ինքը ծնվել է։ Իրա ծնվելու հետ կապված քո օգուտը ո՞րն է, չգիտեմ, բայց ուրիշ հարցում ես, որ դրա մասին էլ ինձ խոսալու եմ։ Մատթեոս 19։ Մենք սիրում ենք, չէ՞, մեր օգուտը ամենտեղ փնտրենք։ Մատթեոս 19-րդ գլուխ կկարդամ 27 խոսքից։ Այն ժամանակ Պետրոսը պատասխանեց եւ ասեց նրան. Ահա մենք ամեն բան թողեցինք, քո հետևից եկանք։ Հիմա մեզ ինչ կլինի։ Հիսուսը ասեց դժվար է հարուստին հարստության վրա հույս դնելով երկնքի արքայություն մտնի բան։ Ասացին բոլոր կփրկվի, մարդկանց կողմանից անկարելի է, Աստծո կամենից ամեն ինչ հնարավոր է, մեկ էլ Պետրոսը հայտնություն ստացավ, բելը մի րոպե։ Ժամանակն է հարցնեմ Հիսուսին։ Ասես մի րոպե։ Հիմա մենք ամեն ինչ թողել ենք, քո հետևից ենք եկել, ու ինքը ճիշտ էր ասում, չէր խափում։ Հիշում եք, հա, Հիսուսը մոտեցավ Պետրոսին, ասեց, թող ձկնորսական ամեն ինչ հետ արի հետևից ես։ Ու գրծա թողեց, աղբերն էլ թողեց, իրանց երկու ընկերն էլ թողեցին, այս 12-ը ամեն ինչ թողել եկել են իրանց հետևից։ Ու նորմալ հարց է տալի Պետրոսը, ասում է, հիմա մեզ ինչ կլինի։ Որն է մեր օգուտը։ Հիսուսն էլ ասեց նրան, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե դուք իմ հետևից եկողներդ վերստին ծննդում, երբ որ մարդի որդին իր փառած աթոռի վրա նստի, դուք էլ 12 աթոռի վրա կնստեք, Իսրայելի 12 ցեղերը կդատեք։ Եվ ամեն ով որ թողեց տներ, եղբայրներ, քույրեր, կամ հայր, կամ մայր, կամ կին, կամ որդի, կամ արտեր իմ անունի համար, հարյուրապատիկը կառնի եւ հավիտենական կյանքը կժառանգի։ Եվ շատ առաջիներ հետին կլնեն, եւ հետիներ առաջին կլնեն։ Ասում է հարյուրապատիկը կառնես եւ հավիտենական կյանքը կժառանգես։ Նորմալ հարց տվեց, չէ՞ Պետրոսը։ Նորմալ հարց է տալիս, ասում է մեր օգուտը ո՞րն է։ Այսօրվա խոսքը տենց է վերագնեմ։ Ո՞րն է իմ օգուտը։ Իմ օգուտը ո՞րն է։ Ես հիմա ստեղ կանգնած եմ, Աստծո խոսք եմ խոսում։ Թողել եմ ընտանիքս, թողել եմ իմ 78 տարեկան, 77 տարեկան ծնողներ, թողել եմ Հայաստանում, արդեն եկել եմ 8 տարի այստեղ եմ։ Իմ օգուտը ո՞րն է։ Դու թողել ես գործերը, Տիրոջն ես ծառայում, քո օգուտը ո՞րն է։ Նորմալ հարց է, չէ՞ որ մենք տանք Տիրոջը, մեր օգուտը ո՞րն է։ Այս հարցը Պետրոսին հետաքրքրեց։ Լավ, իմ օգուտը ո՞րն է, այսքան ես այս ամեն ինչը անում եմ։ Ու դրա մասին եմ ուզում խոսամ, առաջի Տիմոթեոսի 6-րդ գլխում 5-րդ խոսքում գիտեք ինչ ասում Պողոսը արդեն Տիմոթեոսին։ Դատարկ վեճեր այնպիսի մարդկանց, որ մտքով ապականված են եւ ճշմարտությունից հեռացած, որ աստվածապաշտությունը շահավաճառություն են համարում, այդպիսիներից հետ քաշվի։ Պողոսը Տիմոթեոսին ասում է, լսեն մարդիկ, որ ասում են աստվածապաշտությունը շահավաճառություն է, լսել եք, չէ՞ որ ասում են սա բիզնես է։ Ասում է այդ մարդկանցից հեռու մնա։ Ինձ էլ են շատ ասել, ո՞նց է ձեր բիզնեսը, լավ է գնում։ Հա, աշխարհիկները սիրում են ասել, կամ ընկերոջ ասում է, ախպեր գործ չունես, այդ սա բիզնես է։ Դու չես էլ իմանում ընդ ինչ փողեր է ֆռում։ Ես հիշում եմ մի անգամ դեռ համարյա 20 տարի առաջ էր
փողոցով անցնում էի, շենքի մեջ ինչ որ շինարարներ ռեմոնտ են անում, տուն են վերանորոգում։ Մեկի կինը մեր եկեղեցուց է, մյուսները աշխարհիկ են։ Ու մեկը մյուսին ասում է, «Էսի գիտեք ով է»։ Իմ մասին ասում։ Դուք չեք պատկերացնում ինչ բիզնես է անում։ Ֆրանսիայում տուն ունի, Ամերիկայում տուն ունի, եսիմ ինչ, ու այս մեկը լսում է ում կինը մեր եկեղեցուց է, բան չի ասում։ Համարյա 20 տարի առաջ էր։ Գալիս է կնոջն է պատմում, կինն էլ եկավ մեզ պատմեց, ասում ինչ հետաքրքիր է, այդ ժամանակ որ ինքը ասում էր, ոչ Ֆրանսիայում է եղել, ոչ էլ Ամերիկայում։ Հա, բայց ընդ տներ ունեի արդեն։ Հա, մարդիկ սիրում են ասել, գիտես, դա բիզնես է։ Հիմա Պողոսն ասում է, լսի այն մարդիկ, որ ասում են աստվածավաճառությունը, շահավաճառությունը, հեռու մնա դրանցից։ Դրանք սխալ են մտածում, հեռու հետ քաշվի դրանցից։ Մի խոսքում տենց ասում, հաջորդ խոսքում 5-ում ասում է աստվածապաշտությունը, ով ասում է շահավաճառությունը, հեռու մնա։ 6-րդ խոսքում գիտեք ինչ ասում, բայց մեծ շահավաճառությունը իրոք աստվածապաշտությունը բավականության հետ միասին։ Տարօրինակ չի։ Ասում է ով որ ասում է Աստուն պաշտելը բիզնես է, հեռու մնա իրանցից։ Հաջորդ խոսքում ասում է, բայց մեծ բիզնես է աստվածապաշտությունը։ Մեծ շահավաճառություն է իրականում, բավականության հետ միասին ու հարց առաջանում, ո՞նց։ Ինչ է նշանակում Աստծուն պաշտելը շահավաճառություն է։ Փաստորեն ինչ որ շահ կա մեջը, ինչ որ օգուտ կա մեջը։ Բացի այն, որ դու Հիսուսին սիրում ես, շատ լավ է, որ սիրում ես։ Բացի այն, որ Տերը քեզ իր գիրկն է վերցրել, այդ շատ լավ է, որ Տիրոջ հետ հարաբերությունների մեջ ես, բայց մի հատ էլ մեծ օգուտ կա։ Ո՞րն է մեր օգուտը։ Ո՞րն է իմ ու քո օգուտը այսօր քրիստոնյա լինելու։ Գիտեք ինչ է ասում Ղուկասի ավետարանում 18-րդ գլխում, այս նույն հարցի շուրջ Ղուկասը այս մյուս դիրքից է մոտենում, Հիսուսի խոսքերը։ Պետրոսը ասեց. «Ահա մենք բոլորը թողեցինք, քո հետևից եկանք»։ Նա էլ ասեց նրանց. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, ոչ ոք չկա, որ թողել է տուն կամ ծնողներ, եղբայրներ, կին, որդիկ Աստծո արքայության համար, որ բազմապատիկը չառնի այս ժամանակում եւ գային գալու աշխարհքում հավիտենական կյանք»։ Բազմապատիկը չառնի այս ժամանակում գալու աշխարհում հավիտենական կյանք։ Գիտեք, ստեղ Հիսուսը բանալի է տալիս։ Իմ ու քո օգուտը Հիսուսը բաժանում է երկու մասի։ Երկու մասի է բաժանում։ Առաջինը ոնց որ միջանկյալ օգուտ։ Հիսուսը սկզբից մեզ տալիս է մի հատ միջանկյալ օգուտ։ Հետո միանգամից տալիս է մշտական օգուտը։ Ու ես ուզում եմ այդ երկուսի մասին, այսինքն ավելի շատ երկրորդի մասին խոսամ։ Սկզբից միջանկյալ օգուտ է տալիս, հետո տալիս է մշտական օգուտ։ Միջանկյալ օգուտը գիտես որն է, ասում է, այս ժամանակում հարուրապատիկը կառնես։ Ես նոր կարդացի, հա։ Այս ժամանակում հարուրապատիկը կառնես։ Սիրելիներս, Պետրոսը ուրիշ բան է խոս տվեց Հիսուսի իրանց։ Ասեց, երբ նստեմ աթոռիս, 12-ը 12 ցեղերին եք դատելու։ Գիտես, երկնքում ցեղ չեն դատելու, ինձ թվում է։ Պետրոսին հարուրապատիկը խոս տվեց։ Պետրոսը մեր լեզվով ասած սովա ծարավ խաչվեց։ Խափեց Հիսուսը։ Ասես այս ժամանակում հարուրապատիկը կառնես, հետո էլ հավիտենական կյանք, երկու մասի բաժանես խոստմունքը։ Խեղճ Պետրոսը, մյուս առաքյալները վերցրին այդ իրենց կյանքը։ Սովա ծարավ պատերի տակ, տանջանքների մեջ, մեկին խաչեցին, մեկին քարկոծեցին, մեկին սղոցեցին, մեկին նետերով սպանեցին։ Բոլորին սպանել են, բացի Հովհաննեսից բոլորը իրենց կյանքով մահով չեն մահացել։ Բայց այդ ինչ օգուտ էր խոս տալի Հիսուսը։ Ինչի մասին է խոսքը։ Գիտեք որտե՞ղ է բանալին գրած։ Ասում է, այս ժամանակում գիտեք ինչ է նշանակում, լուծումը հենց այդ բառի մեջ է։ Այս ժամանակը սիրելիներս դեռ չի վերջացել, այս ժամանակը վերջանալու է հազարամյա թագավորությունից հետո։ Այն ինչ որ խոսք է տվել հազարամյա թագավորությունում է։ Հարուրապատիկը կառնեք։ Հազարամյա թագավորությունում է։ Այդ ամեն ինչը Տերը մեզ խոսք է տվել հազարամյա թագավորության ժամանակ։ Հազարամյա թագավորությունը այս ժամանակի մեջ է։ Այս ժամանակը դեռ չի կանգնել, այս ժամանակը դեռ մինչև հազարամյան չվերջանա, մինչև սատանան վերջնական չկծվի կրակը, հավիտենությունը չի գալու։ Նենց որ մեր միջանկյալ օգուտը սիրելիներս, հա, այդ հազարամյա թագավորության մեջ է այդ կյանքը, որ Աստված խոսք է տվել քեզ, կյանք անես, մինչև հավիտենություն մտնելը։
Այդ կյանքը, գիտեք, այդ հազարամյան պատահական չի։ Աստված Ադամին 1000 տարվա կյանք էր տվել։ Մի մարդու համար նորմալ ապրելու կյանքը 1000 տարիներ։ Եթե նկատել եք առաջի ծառայողները 800, 900, 910, 920, 950 տարի էին ապրում։ Հա? Առաջի ծառայողները ապրում էին 1000 տարուն մոտ։ Առաջի ապրողները, այսինքն Ադամը, իր տղաները եւ այլը։ Այդ ինչ որ Աստված խոսք է տվել, այդ կյանքը հազարապատիկ առած այն ինչ որ դու ստե թողել ես, բացի կնոջից իհարկե տղամարդիկ թարժ չհասկանան, հազարամյա թագավորության ժամանակ ունենալու ես, ուրիշ կյանք է լինելու։ Էդի մեր միջանկյալ օգուտն է, բայց ես դրա մասին չեմ ուզում խոսամ։ Ես այսօր ուզում եմ խոսամ մեր հիմնական օգուտի մասին, մեր գլխավոր օգուտի մասին, հա։ Մեր գլխավոր օգուտը գրած է, որ հավիտենական կյանքը կժառանգես։ Հիմա դու կասես, դա դրա օգուտը որն է։ Ուզում եմ կարդամ Ղուկասի ավետարան 10-րդ գլխից 20-րդ խոսքից. Սակայն նրա համար մի ուրախացեք, որ հոգիները ձեզ հնազանդվում են, բայց ավելի ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքում։ Տեսեք ինչ է ասում Աստված, աշակերտներն նոր են եկել, դևերից ազատագրել են ժողովրդին, լիքը հրաշքներ ա եղել, եկել են ուրախ ասում են, գիտես ինչ կա, Հիսուս ձեռս դրեցի դևերը ղժալով, գոռալով փախան գնացին։ Հիսուսն ասում է դրա համար մի ուրախացեք, որ դևերը ձեզ հնազանդվում են։ Ավելի շատ ուրախացեք, որ ձեր անունները գրած է կյանքի գրքում։ Ինչ որ բան է առաջարկում Աստված մեզ։ Ինչ որ կարևոր բան է առաջարկում, հա։ Մի բան կա, որի մասին գիտես ինչ, մեր մոտ մի քիչ բանը թեթև պատկերացում կա։ Մենք գիտեք ոնց ենք մտածում։ Հեսա կգնանք երկինք, բոլորս կլինենք հրեշտակների պես թևիկներով։ Լալայ կթռնենք այս ծաղիկից հոտ կքաշենք, կթռնենք այն ծաղիկից հոտ կքաշենք։ Ինչ որ sense վերացական բան է, անշուկ ու շատ, գիտեք ոնց, տխուր։ Ինչ որ միատար բան ենք պատկերացնում։ Գնալու ենք ինչ որ ամեն օր նույն բանը։ Երկնքում լիքը բան է մեզ սպասում, սիրելիս։ Լիքը տարբեր բաներ է սպասում, տարբեր մարդկանց տարբեր բաներ է սպասում։ Ամեն մարդու նույն բանը չի սպասում երկնքում։ Ես դրա մասին եմ ուզում այսօր մի քիչ խոսամ, հա։ Երկրորդ Կորինթացիս 5-րդ գլուխ առաջի խոսքում գիտեք ինչ է ասում Պողոսը։ Որովհետև գիտենք, որ եթե մեր վրանի երկրավոր շինվածքը քանդվի, Աստծուց մի շինվածք ունենք, անձեռագործ մի տուն, որը հավիտենական է երկնքում։ Ասում է, ստեղ երկրի վրա մենք վրան ենք սարքում։ Վրանը գիտեք, հա, պալատկա։ Վրան ենք սարքում, որը որ քանդվելու է։ Բայց այնտեղ անձեռագործ տուն ենք սարքում։ Ինչ որ բան ենք անում, այնտեղ երկնքում տուն է սարքվում, հավիտենական տուն։ Ես խնդրեմ այդ նկարները ցույց տաք։ Ես խնդրել եմ, ահա, սա տունն է։ Ով որ չի պատկերացնում, որ սենց տուն է, սա տունն է, սա հեքիաթ չի, հա։ Միգուցե ասես կարող է կորեմ մեջ, չես կորի։ Այսպես տունն է քեզ սպասում, սրանից ավելի լավը։ Մյուս նկարը ցույց կտակ, էս էլ վրանն է։ Ինչ որ տարբերություն կա սրանց մեջ։ Հա, մարդ կա որ տարբերություն ա տենում։ Հիմա լսի։ Նայեք։ Ուր են մեր շքեղությունները երկու։ Տեսեք։ Սա հավիտենական տունը, այն մեկը վրանն է փոքր։ Հիմա նայեք Պողոսը ինչ ասում, մի անգամ եմ կարդում։ Վրանը պահեք, ես մի անգամ կարդամ նորից։ Որովհետև գիտենք, եթե մեր վրանի երկրավոր շինվածքը քանդվի, Աստվածանից մի շինվածք ունենք, անձեռագործ մի տուն, որը հավիտենական է երկնքում։ Հիմա նայեք, էսին վրանն է։ Ես ուզում եմ քեզ երկու նկարով ցույց տամ ինչով է զբաղված այսօր քրիստոնեությունը։ Երկու պարզ նկար է։ Էսի վրանն է, էսի քո այս երկրի վրի կյանքն է։ Էնի հավիտենականն է, դու ես որոշում, ստե կառուցես թե այնտեղ։ Այսօր քրիստոնեությունը գիտես ինչ է անում։ Մեծամասամբ 95%-ով։ Սետից եմ ասում 95, որ շատ բան չունի, կարող է 98 հադաժե։ Հա մի քիչ ուզում եմ մեղմացնեմ, հա, կներեք։ Գիտեք ինչ է անում այսօր քրիստոնեությունը։ Այսօր գիտեք ինչ արել, այս վրանի մոտ պատկերացրեք, թողել են մշտական տունը սարքելը, ընկած այս վրանի կողքերը լանդշաֆտի դիզայն է անում։ 10 կիլոմետրից հոսանք է քաշում, գազ է քաշում, այս վրան մի շաբաթ է ստե մնալու։ Զգում եք, հա, անտառում մի շաբաթվա վրան է։ Գազ է քաշում այս վրանի մոտ,
ծառերա տնկում, հոսանքա բերել, ու մոռացել է, որ այնտեղ մշտական տուն է։ Այն նորմալ չէ, ես այս վրանի վրա $7 միլիոն ծախսեմ, այն տան վրա $500 մի հատ կարտոնից տուն դիզայնով բերեմ դնեմ, որ անձրևից էլ կվորե վերանա։ Ասեմ դե լավ, դե այս մշտական տունը, սպասեմ դե մի շաբաթ մնալու եմ, այնտեղ մի 10 միլիոն ներդրում անեմ $։ Այսօր քրիստոնեությունը հենց այդ է անում։ Այս կյանքը, որում ես ու դու ապրում ենք, այս վրանն է։ Սրանից ավել չի լինելու այս կյանքը։ Ասում եմ մեր անցողիկ վրանը Պողոսն է ասում, որը որ քանդվելու է, փոխվելու ենք հավիտենական անձեռագործ շենքով, դղյակով։ Որի համար ես պիտի աշխատեմ, սրա թե այն դղյակի։ Էսի իշքան էլ սիրունացնեմ, Սպուտնիկովի անտենա դնեմ վրեն, ոսկե ջրեմ այս ձողերը, հատակին բրիլյանտ էլ որ լցնեմ, մի շաբաթվա տուն է, մի շաբաթ անտառում մնալու, այս քո կյանքը այս երկրի վրա մի շաբաթ է, այնքան արագ անցնում չես զգում։ Բայց գիտես ամբողջությամբ երբ որ կենտրոնանում ենք սրա վրա, մի հատ ավել տուն ունենամ, մի հատ ավել մեքենա ունենամ, ես վրանը սիրունացնեմ, կողքերը մի քիչ չգիտեմ, այնտեղ գազանանոց սարքեմ, կենթանիներ բերեմ լցնեմ, ինձ հաճելի ինչ որ գամակներ շարեմ, փոքրիկ մի հատ լճակ սարքեմ, որ լողանամ այնտեղ։ Ես դեմ չեմ ստեղ նորմալ ապրելուն, ճիշտ հասկացի, բայց երբ որ թողում ենք այն դղյակի հոգ տանելը, կարտոնից դղյակ ենք սարքում, ընկնում ենք սրա հետևից, այդ տրագեդիա է։ Պողոս Արաքյալն ասում է, մեր վրանը քանդվելու է։ Մենք պետք է աշխատենք մշտականի վրա, հա, ոչ թե քանդվողի, հիշի սիրելիս, հա։ Դրա համար ես ասում եմ երկու բառ խոսամ են մշտականի մասին այսօր։ Այդ ինչ է այդ երկինքը, ինչ կա այդ երկնքում։ Գիտես, առաջի բանը, որ ուզում եմ քեզ ասեմ, երկնքում շատ ու քիչ կա։ Երկնքում բոլորս հավասար չենք լինելու։ Երկնքում շատ ու քիչ կա։ Մատթեոս 5:12 խոսքում ասում է. «Ուրախացեք եւ ցնծացեք, որ ձեր վարձքը շատ է երկնքում, որովհետեւ այսպես հալածեցին մարգարեներին, որ ձեզանից առաջ կային»։ Ասում է ձեր վարձը շատ է երկնքում, ովքեր որ հալածվում են Տիրոջ համար։ Գիտես ինչ, եթե մեկինը շատ է երկնքում, այնտեղ այն դղյակը, եթե մեկինը շատ է երկնքում, նշանակում է ինչ որ մեկինն էլ քիչ է, որ Տերը համեմատության մեջ է դնում։ Ասում եմ ուրախացի, եթե Տիրոջ համար հալածվում ես, այնտեղ վարձքդ շատ է։ Եթե մեկինը շատ է, մյուսինը քիչ է։ Մատթեոս 6:20 խոսքում գիտեք ինչ ասում։ Բայց ձեր համար գանձեր դիզեք երկնքում։ Գանձեր դիզեք, այն դղյակի մասին է խոսքը, սիրունացրու։ Բանը իտալական մարմար ուղարկի երկինք։ Լավ արեստավոր ուղարկի երկինք, որ սիրուն շարի տունդ, հա։ Փոխաբերական իմաստով եմ ասում։ Սիրուն քայլեր արա Տիրոջ համար, որ գանձեր դիզես։ Հիսուսն ասում է ձեր համար գանձեր դիզեք երկնքում։ Ուր ոչ ցեցը, ոչ ժանգը չեն ապականում, ուր գողերը պատը չեն ծակում եւ չեն գողանում։ Երկնքում գանձեր դիզելու հնարավորություն կա սիրելիս։ Ես սիրում եմ կրկնել, եթե չես ուզում, երկնքում Հիսուսի սահմանված թոշակով ապրես գանձեր դիզի։ Որովհետև թոշակ բոլորին էլ հասնելու է։ Բոլորին էլ այդ թոշակը հասնելու է, որ մեկը Հիսուսին Տեր ընդունեց, գնաց երկինք այդ թոշակը ստանալու է այնտեղ։ Այդ նպաստը, ասենց ասեմ։ Եթե չես ուզում երկնքում նպաստով ապրես գանձեր դիզի սիրելիս։ Որ այնտեղ ծախսելու բան ունենաս, ավելին ասեմ քեզ, այնտեղի գանձերը չեն վերջանում։ Եթե ստեղ ինչքան է դիզես կարող եմ մի օր բրծնի կամ գողանան, ոնց որ Հիսուսը նոր ասեց, այնտեղ չեն գողանում ու չի վերջանում։ Եթե կա դիզելու, ուրեմն կա ծախսելու հնարավորություն նույնպես, չէ։ Ուղղակի մի հատ տարբերություն կա, ինձ ինչքան ծախսում ես, չի պրծնում։ Պատկերացրու քեզ մի հատ gold card են տվել ու իր վրա այնքան գումար կա, ինչքան ծախսում ես, էլի ավելանում է։ Ինչքան լավ կզգաս քեզ։ Երկնքում այդ gold card-ը ունենալու ես։ Բայց վրի հաշիվը ինչքան է դրած գումար, նախնական գումարը, դա դու ստեղ ես որոշում։ Ստե երկրի վրա քո վարքով, քո ապրած կյանքով։ Մատթեոս 19:21 խոսքում մի հատ տղա մոտեցավ հարուստ Հիսուսին ասեց. «Ինչ անեմ, որ երկինքը ժառանգեմ»։ Արդար էր, ցույց էր տալի, օրենքը պահում եմ, ամեն ինչ լավ է մոտս։ Հիսուսն ասում է 21 խոսքում։ Հիսուսը նրան ասեց. «Եթե կամենում ես կատարյալ լինել, գնա ունեցածը ծախի տուր աղքատներին եւ գանձ կունենաս երկնքում։ Եկ
հետևի ինձ։ Գնա ունեցվածքը ծախի, ասեց, որ գանձ ունենաս, չեմ ուզում բոլոր ձեր ունեցվածքը ծախեք բաժանեք աղքատներին, այստեղ ուղղակի այստեղայի սիրտը հարստության մեջ էր, դրա համար Հիսուսը փորձեց կտրել դրանից։ Բայց ասում է, եթե անես ինչ որ մի բան իմ համար գանձ կունենաս, հետո ասում է, արի հետևի ինձ։ Փրկության համար պետք է հետևես Հիսուսին։ Ամեն մեկը ով գալիս է Հիսուսի հետևից, ինքը արդեն փրկված է։ Էսա պայմանը, գիտես ինչ, բոլորինս նույնն է։ Այստեղ աշխատել չկա, այստեղ շնորհ կա, ձրի Հիսուսը քեզ ու ինձ փրկել է, մնում է ընդունես իրան։ Փրկության համար ոչ մի բան քեզանից չի պետք։ Մենակ ընդունես Հիսուսին։ Հիշում եք, հա, երբ որ Հիսուսը այն դինարի պատմությունը պատմեց, առավոտ էլ աշխատեցին ցերեկն է երեկոն է, բոլորին նույն մի դինարը տվեց։ Մի դինարը այդ իմ ու քո փրկությունն է։ Հիսուսին ընդունես, այդ փրկությունը ունես։ Հիսուսի հետ ի՞նչն էր խնդիրը, գիտես ինչի ստացան այդ մի դինարը նրանք բոլորը, որովհետև բոլորն էլ տանտիրոջ հետ պայմանագիր կնքեցին։ Ես քո մոտ աշխատելու եմ։ Սրա համար իրանք ստացան այդ մի դինարը։ Ժամը կապ չուներ, ինչքան ժամանակ կաշխատեն, ոնց կաշխատեն։ Աշխատեցին, պայմանագիր կնքեցին, ստացան։ Այդ փրկությունն է այդ մի դինարը, բոլորս է ստանալու ենք, ով հետևում է Հիսուսին, ով Հիսուսի հետ պայմանագիր ունի, ով ապրում է մաքուր սուրբ կյանքով իհարկե։ Էդի բոլորս էլ կստանանք։ Խնդիրը գիտես որտեղ է։ Փրկությունը բոլորս կստանանք, բայց գանձեր դիզելը ինձանից ու քեզանից է կախված։ Որքանով եմ ես պատրաստ տամ իմ ժամանակը, իմ սիրտը, իմ ունեցվածքը, որքանով եմ պատրաստ ես տամ Տիրոջը։ Էդի արդեն Տիրոջից կախված չի։ Էդի էլ շնորհքով չի։ Գանձ դիզելը երկնքում շնորհքի հետ կապ չունի։ Շնորհքով փրկված ես մենակ։ Հիսուսի շնորհքը ինձ ու քեզ փրկել է։ Ընդունել ենք իրան, դառել ենք երկնքի քաղաքացի։ Բայց գանձեր դիզելու համար երկնքում ստե պետք է ինչ-որ բան անես իր համար։ Ժամանակը տաս միգուցե մարդկա կյանքը պետք է տա Հիսուսի համար։ Աստվածաշունչն ասում է, պատվական է Տիրոջ առաջ իր սուրբերի մահը։ Էդ էլ է պատիվ։ Դրան էլ պետք է արժանանա ինչ-որ մեկը, որ Տերը թույլ տա իր համար մահանա։ Բայց մի բան պետք է տաս, որ գանձ ունենաս երկնքում սիրելիս։ Երկնքում մեծ ու փոքր կա, հա, մենք նայեցինք, շատ ու քիչ կա ներողություն։ Հաջորդ ուզում եմ ասեմ, որ երկնքում մեծ ու փոքր կա։ Շատ ու քիչ կա, մեկը շատ է ունենալու, մեկը քիչ է ունենալու։ Երկնքում մեծ ու փոքր կա, գիտես։ Մատթեոս 5-րդ գլխում գիտեք ինչ է գրած 19 խոսքում։ Արդ ով որ այս ամենափոքր պատվիրաններից մեկը քանդի եւ մարդկանց այնպես սովորացնի, նա փոքրագույն կոչվի երկնքի արքայությունում։ Հիսուսն է ասում։ Բայց նա որ կանի եւ կսովորեցնի, նա մեծ կկոչվի երկնքի արքայությունում։ Փաստորեն երկնքում մեծ ու փոքր էլ կա։ Չգիտես խի քրիստոնյաները մտածում են երկնքում ինկուբատոր է։ Ինկուբատորի ճտեր են բոլորը, դեղին փուճուր սիրուն ճուտիկներ։ Հա, մենք երկնքում սպիտակ շորերով սենց սիրուն սենց անմեղ դեմքով կանգնելու ենք բոլորս իրար նման։ Երկնքում մեծ ու փոքր կա սիրելիս։ Անկամ հրեշտակների մեջ մեծ ու փոքր կա։ Հայտնության գիրքը մի հատ կարդացեք։ Գրեց այս ինչ հրեշտակն եկավ, որի վրա հատուկ լույս կար, այն մեկը եկավ, որ մեծ զորություն ուներ, այն մեկը այնտեղ երկնքի մաներ, կլուչնիկներ ընդհանրապես բաներ, բալայնները ֆռացնելով դժոխքի կլուչնիկներ, եկավ սատանային տարապ կապեց, ամեն մեկը մի բանով զբաղված էր, տարբեր մակարդակների վրա էին մարդիկ։ Հրեշտակները, անգամ հրեշտակները երկում մակարդակներ ունեն երկնքում։ Առավել եւս մարդիկ։ Ասում է, ով որ այս պատվիրանները սխալ սովորացնի, փոքր կկոչվի երկնքում, ով որ ճիշտ սովորացնի, մեծ կկոչվի երկնքում։ Մեծ կկոչվի երկնքում։ Գիտես ինչ նշանակում մեծ կոչվել երկնքում։ Պատկերացնում ես դու դուս եկե փողոց ման գալու, մեկ էլ հրեշտակը բարձր գոռում է։ Ժողովուրդ դիմավորեք, Արայիկ մեծն է գալի։ Արմինե մեծագույնն է շարժվում։ Հրճակում են, ասում են մեծ կկոչվի, կասեն։ Պատիվ է հատուկ լինելու։ Դու քայլելու ես, ասեն մեծ Արմենն է գալի։ Մենք մի 2 տարի մի քիչ մեծ պետություն ունենք, մինչև ասում ենք Տիգրան մեծը։ Չէ՞։ Տիգրան մեծը, ոչ մեկ չի ասում Տիգրանը։ Բոլորս ասում ենք Տիգրան մեծը, որովհետև ճիշտ է, մի քանի տարի երկիրը մեծացրեց, հետո խայտարակ ձևի փոքրացրեց։ Բայց մենք այն մասը չենք հաշվում։ Մենք ասում ենք Տիգրան մեծը։ Տիգրան մեծն է գալի։ Ալեքսանդր մեծը, լսել եք, չէ՞, գրավել է աշխարհը, դարել է Ալեքսանդր մեծը։ Այդ սա երկրորդական բաներ է երկնքի հանդեպ։ Եվ պատկերացնում ես երկնքում քեզ ասեն Նարինե մեծն է գալի, դիմավորեք։ Հա? Գագոմեցն է գալի։ Ու ասում ես ջան, ես եմ։
Ոչ մեկից կախված չի, հենց քեզնից է կախված։ Ոնց դու ստեղ կապրես, այնտեղ տենց էլ կլինես։ Ոնց դու քո կյանքը կտաս Տիրոջը, այնց էլ երկնքում կլինես։ Այն տունը հիշում ես, չէ՞։ Այդ պատահական տուն չի։ Հերիք այս վրանի համար ապրենք, ժողովուրդ ջան։ Երկնքում աճ ու ձախ կա, գիտես։ Երկնքում աճ ու ձախ կա։ Ու պատահական աճ ու ձախ չի, կարևոր աճ ու ձախ է։ Մարկոսի ավետարան 10-րդ գլուխ 35 խոսքում ասում է. «Եվ Զեբեդեայի որդիք Հակոբը եւ Հովանեսը նրա մոտ են գնում եւ ասում. «Վարդապետ, ուզում ենք ինչ որ քեզանից խնդրենք, մեզ անես»։ Երկու աղբեր մոտեցան Հիսուսին պատմությունը հիշում եք։ Ասացին Հիսուս ջան, այդքան հետը ծառայել ենք, հետը վազում ենք, 12-ից 2-ն ենք, էլի, բայց այնց այն հաստատ երկուսի մեջ է հայի արուն կար մի քիչ, էլի, այսպես կլինի մենք մի քիչ լրիվնես քիփելի քեզ։ Եկել են ինչ են ասում։ Նա էլ նրանց ասեց. «Ինչ եք ուզում, որ ես ձեզ անեմ»։ Նրանք էլ ասեցին նրան. «Տուր մեզ, որ մեկը աջ կողմդ, մյուսը ձախ կողմդ նստեն քո փառքում»։ Վատ ցանկություն չի, էլի։ Չէ՞։ Կլինի մենք քո երկու կողմը լինենք։ Հիմիկվանից այն որ տեղ ես պատրաստում քեզ աբլատու, հա, ռուսներն ասում են։ Տանոթ կամ տանոթ ես մեջ գցե երկնքում տեղ ես քեզ պատրաստում։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Հիսուսը չի ասում, ոնց որ օրինականներին ասես, մոլորված եք դուք, որովհետև չգիտեք գրքերը, երկնքում չեն ամուսնանում, որովհետև հրեշտակների պես են, չէ՞, տենց պատասխանեց։ Սրանց չի ասում, մոլորված եք, որովհետև չգիտեք գրքերը, երկնքում աճ ու ձախ չկա, ես աթոռս ուրիշ ձև է, դուք էլ չգիտեմ, չեք կարա տեղ լինեք։ Այտենց դիրք չկա, այտենց գահ չկա, այտենց աթոռներ չկան կողքս։ Գիտեք ինչ ասում Հիսուսը իրանց։ Հիսուսն էլ նրանց ասեց. «Չգիտեք թե ինչ եք խնդրում։ Կարող եք խմել այն սպաժակը, որ ես պիտի խմեմ, կամ այն մկրտությունով մկրտվել, որով ես պիտի մկրտվեմ»։ Ասա դուք հասկանում եք, իմ կողքերը նստելու համար մեծ գին է պետք վճարել։ Այս երկրի վրա ինչ անում ես, այնտեղ հարցեր ար ուծում։ Հիսուսն ասեց. «Լսեք, իմ կողքերը նստելու համար շատ մեծ է գինը։ Պետք է իմ նման բաժակ խմեք»։ Այսինքն իր բաժակը որն էր։ Վերցրեց Աստծու ցասումի, տրտմության այդ ամեն ինչի բաժակը վերցրեց, խմեց ուրիշների տեղը, գնաց խաչվեց։ Ամբողջությամբ նվիրեց իրան։ Աստծո գործը առաջ տանելու։ Սկարակ այդքան բանն անեք։ Հետաքրքիր հարց է տալիս, ու մի անգամից աշակերտները դե գայթակղությունը մեծ է, աթոռներ են, այն որ ասում են չալաղաշ կտորները, հա, երկնքում Հիսուսի աջ ու ձախ կողմը նստելը։ Ինչ են ասում։ Նրանք էլ ասեցին նրան, կարող ենք։ Հիսուսն էլ ասեց նրանց. «Այն բաժակը, որ ես պիտի խմեմ, կխմեք»։ Այստեղ մարգարեացա, որ երկուստը իմ համար մահանալու եք։ «Եվ այն մկրտությունով, որով ես պիտի մկրտվեմ, կմկրտվեք, բայց իմ աջ եւ ձախ կողմը նստելը իմը չի որ տամ, այլ նրանց, որ պատրաստված է»։ Հիսուսն ասեց. «Կա երկնքում իմ կողքերը տեղ երկու հատ, համով կտոր, փառքի մեջ իմ նստել, շատ համով կտորա, չէ՞։ Բայց ասեց, դա արդեն պատրաստած է։ Իմ ու քո համար, ամեն մեկիս համար երկնքում տեղ է պատրաստած։ Նայի հասնես այդ տեղին։ Ամեն ինչ արա որ հասնես այդ տեղին։ Հերիք այս վրանին նայենք, ժողովուրդ ջան։ Հերիք սատանան գիտես ինչ անում, ամեն ինչ անում է, որ քո ուշք ու միտքը այդ վրանը լինի։ Ուշք ու միտքդ այս խղճուկ երկրային կյանքը լինի, որ վազես ամենապրիմիտիվ բաների հետևից։ Ամեն ինչ անում է, որ քո ուշադրությունը շեղի այն դղյակից։ Ասում ես, դե կարտոնից էլ կլինի այդ դղյակը։ Թղթից էլ կլինի, մեկը երկնքում ոչ անձրև կա, ոչ կարկուտ կա, ինչ ա եղել։ Թղթից տուն էլ մեջը կապրեմ։ Չես սիրելիս, հասնես երկինք, այն որ ասում մատս կծեցի, այնքան ես մատդ կծելու, թե այսքան քիչ ես, այսքան քիչ արեցի։ Այնքան բան կարայի անել Տիրոջ համար։ Քիչ այսքան քիչ արեցի։ Ասում եմ, լսեք, երկնքում պատրաստված տեղ կա։ Անհատական։ Բայց գիտես ինչն է կախված, ինչից է կախված այս ամենը։ Ես խնդրեմ նվագեմ։ Կախված է նրանից, թե դու երկրի վրա ինչ կանես։ Ամեն ինչ կախված է նրանից, թե դու երկրի վրա
ոնց քեզ կպահես։ Այս երկրային կյանքում ինչ կանես էլ Տիրոջ համար։ Ամեն ինչ կախված է դրանից։ Երկնքում մեծ թե փոքր կլնես, աճ թե ձախ կամ չգիտեմ որտեղ կլնես։ Ամեն ինչ քեզնից է կախված, սիրելիս։ Հեռու թե մոտիկ կլնես Տիրոջը։ Սյուն կլնես թե դրսի գավիթ։ Աստվածաշունչն ասում է հաղթողներին սյուն կանեմ Տիրոջ տաճարի մեջ։ Իսկ վատ վարքովները ասում է դրսի գավիթում կլնեն։ Մենք ենք որոշում ինչ դիրքում լինենք։ Ամեն ինչ քո այսօրվա կյանքից է։ Դու այսօր ոնց կապրես։ Քո օգուտը մեծ է երկնքում։ Դու կարաս մեծ լինես երկնքում։ Դու կարաս բարձր լինես երկնքում, շատ գանձեր ունենաս երկնքում, սյուն լինես Աստծո տաճարում։ Ամեն ինչ քեզնից է կախված, կարաս հեռվում միտեղ լինես։ Լսել եք, այսինքն լսել եք որն է, բոլորդ էլ տեսել եք։ Այն որ գնում ես հարսանիք։ Հետո գալիս ես տուն ասում ես լավն էր հարսանիքը, բայց լավ տեղ չէին նստացրել։ Սյունի հետևն էի, հարսուփեսն էլ հեռու էր, բան չէր երևում։ Լինում է, չէ՞ դեպքեր, որ ասում ես այս անգամ ես լավ տեղ էի, հենց առաջի սեղանին էի։ Բայց լինում է դեպքեր, որ ասենք հեռու բարեկամ ես, քեզ այնքան որ նավսյակի կանչել են, կներես որ տենց եմ ասում։ Գրել են կգաս, չես գա, մենակ ասել են մի երկու ամիս շուտ խաբար արա, որ իմանանք քո տեղը ուրիշին կանչենք, թե չէ։ Ասեք սեն ձեռի հետ հյուր ես։ Ինչ են անում այդ ձեռի հետ հյուրին։ Ամենավերջը միտեղ նստացնում են ու պիտոմ գիտեք ինչա, տես դեպքերում հիմնականում այդ սեղանի վրա լինում են քո նման տարբեր ձեռի հետ հյուրեր ու ոչ մեկի չի ճանաչում։ Նստում եք անիմաստ իրար ժպտում եք, որովհետև չեք կարող իրար հետ խոսակ, որովհետև երաժշտություն այնքան բարձր է իրար չեք հասկանա։ Մարդը ձեր ուտելիքը ուտում եք, անիմաստ շփվում եք այնց իրար հետ երկուսով, որովհետև մյուսներին չես էլ ճանաչում, չես էլ հասցնում ծանոթանաս։ Կարող է բարձրանաս մի երկու անգամ parես, գնաս տուն, որ հարցնում են հարևաններդ, ասում են ո՞նց էր հարսանիք, ասում ես ուտելիքը լավն էր, բայց բան չհասկացանք հարսանիքից։ Հեռու էինք, դեմներս էլ մի հատ մեծ սյուն կար։ Բայց որ առաջի սեղանին ես լինում, բա որ հարսի սեղանին ես լինում։ Ջան, առաջի չալաղաճը բերում են քո սեղանի սև իկրան, սև խավիարը հաստատ իսկական է, ընդեղի նկարակեղծ լինի, քոնը հաստատ ինքն է, քո մոտ ամեն ինչը շատ է ու սիրուն է։ Ինչի, որովհետև քեզ հատուկ պատմի են արժանացրել։ Հիշում եք, Հիսուսը երբ որ պատմում էր, ասում էր հարսանիքի, որ գնում ես առաջի տեղերը մի գնա, համբերի թես կանչեն առաջ պատվեն, եթե արժանի ես այդ պատվին։ Պատկերացրու հատուկ պատմի են քեզ արժանացնում, սիրելիս։ Ու քո դուրը գալիս է։ Բայց նեղվում ես, երբ որ ամենավերջում ընդեմ տեղ։ Ու հետիդ մարդկանց չես էլ ճանաչում։ Մի քիչ նեղվում ես։ Հետո հարսուփեսի վրա ես, իրա մամա պապայի վրա ես նեղվում, ասում ես, չեն ամանչում, են ուր են ինձ նստացրել։ Իրանք ինչ անեն, դու այդքան հարգանք ունես իրանց մոտ, այդքան վերաբերմունք ես իրանց ցույց տվել։ Եթե մինչև այդ հարսուփեսի հարսանիքի օրը 100 անգամ զանգած հետաքրքրված ըրներ իրանցով, մեկ իրանց հրավիրած ըրներ տեղ, հավատամ մի երկու սեղան առաջ կնստացնեին։ Ասենց իրանց մորքուրի տղու, հորքուրի աղջկա, մորքուրի տղեն ես։ Ես իմ որտեղ նավսյակի կանչել են։ Այդքան եք իրար ճանաչում հարսանիքից հարսանիք, ծնունդից ծնունդ։ Դրա համար տեղը տա այդքան։ Նույնն է սիրելիս, ոնց մենք վերաբերվում ենք երկնքին, այնց էլ այնտեղ տեղ ենք ունենալու։ Այնտեղ տարածք է լինելու հատուկ քո համար։ Բայց դու ես որոշելու, ստեղ այնտեղի քո տարածքը։ Դու ես որոշելու ինչ տուն սարքես, մեծ լինես, մոտիկ լինես, աչուձախ լինես, ամեն ինչ դու ես որոշելու։ Ոչ մեկ քո տեղը չի կարող որոշի։ Փրկությունը Հիսուսը քո տեղը որոշել է, քեզ փրկել է շնորհքով, ձրի, անվճար։ Մենակ ասել ես Հիսուս դու ես իմ փրկիչը, վсё, վերջ, փրկությունը ունես։ Բայց այնտեղ ինչ կունենաս, որն է քո օգուտը, դու ես դե որոշում։ Այնտեղ օգուտը մեծ է։ Ինքդ որոշում ես երկնքում ով լինես։ Մենք այսօր մի հատ աղոթք ենք անելու։ Մինչև աղոթքը մի հատ պատմություն եմ ուզում պատմել։ Ես չգիտեմ ինչքանով է երկնքում հենց այտենց, բայց հետաքրքիր պատմություն է։ Մեր Մոսկվայում ստեղ մեր ընկեր եկեղեցիներից մեկում մի անձնավորություն էր ապաշխարել։ Շատ հայտնի այդ, ասենք,
Ոնց որ Ռուսաստանի ամենահայտնի այդ ինչ աշխատող է, այդ բաժնի աշխատող սենց մեծ օֆիսով եւ այլը, ապաշխարած մեծ հնարավորություններ դեր անձնավորություն։ Գիտեք, ապաշխարել էր, եկել էր եկեղեցի, մի 2 տարի թե ինչքան չեմ մանում, եկել է եկեղեցի։ Սուրբ հոգով մկրտված, ամեն ինչ։ Եմ որ ասում եմ, հոգևոր բոլոր ստանդարտները պահած։ Հետո ինչ որ գայթակղվել է, թե ինչ որ աշխարհնա քաշե հետ տարե, գնացել էր աշխարհ։ Բայց երբ որ գնում է աշխարհ, մարդը սատանան ու դավաճանների հետ գիտի ոնց վարվի։ Երբ որ դու մի անգամ գալիս ես եկեղեցի, դու իրան դավաճանում ես։ Երբ որ հետ ես գնում, գիտես ինքը դավաճաններին չի ներում։ Ինքը գիտի քո հետ ոնց վարվի, ինքը շատ լավ գիտի, որ դու էլի փախնելու ճանապարհը գիտես։ Կարող է փախնես մի երկու հոգի էլ քո հետ տանես հետելի եկեղեցի։ Դրա համար քանի ընկել ես ձեռն ասում արի։ Ու այս անձնավորությունը ընկել էր սատանայի ձեռը։ Մի 2 տարվա ընթացքում ինքը դարել էր էքստրասենս։ Ոչ միայն գնացել էր աշխարհ, այլ կախարդ էր դարել։ Կախարդություն էր անում էքստրասենսուրա, ինչ որ շատ սխալ բաների մեջ էր մտել, շատ։ Հետո մի հատ հիվանդություն կպավ իրան, լուրջ հիվանդություն։ Երբ որ մահամերձ էր, եկեղեցու ժողովուրդը գնացին իր մոտ, ինքը ապաշխարեց, Հիսուսին ընդունեց, նորից ներողություն խնդրեց ու մահացավ։ Ու գիտեք ինչ էր տեղ ունեցել, տարբեր եկեղեցու տարբեր քուրիկների երազով եկել էր ինքը։ Նույն դիրքով։ Գիտեք ոնց էր եկել։ Եկել էր գլխին քող գցած։ Գլխի վրա ուղղակի քող գցած։ Ասել էր ինձ դե շատ լավ է։ Ամեն ինչ լավ է, բայց գլխիս քողա գցած, որ Հիսուսին չտեսնեմ։ Երկնքում եմ, հասել եմ, բայց քող կա գլխիս։ Մենակ ես ինչ եմ կարա տենամ։ Ես չեմ ուզում ինչ որ մեկը քողով հասնի երկինք։ Հա որ վերջի վարքյանին Տերը մեկը ների փրկի, անկախ նրանից որ կախարդ է դարել, Տիրոջ դեմ է դուս եկել, ապաշխարեց Տիրոջ ողորմությունը գործեց վերջի րոպեին տարավ։ Բայց երկնքում քողով մանգաս, որ որպես նշան նրա, որ դու նենց ես անարգել Տիրոջ զոհը, որ արժանի չես իրան տենաս։ Երկնքում տարբեր դիրքեր կա սիրելիս։ Մենակ ես ու դու կարանք որոշենք ով ելնենք երկնքում։ Մենակ ես ու դու կարանք։ Ինչքան որ գնահատում ես ով է Հիսուսը ստեղ քո համար ու ինչ ես պատրաստ անես Հիսուսի համար, այդ էլ ընդեղ քեզ դիր կա տալի երկնքում։ Ամեն ինչ քո ձեռքերում է։ Ես խնդրել եմ ոտքի կանգնես, աղոթք ենք անելու։ Ամեն ինչ քո ձեռքերում է, սիրելիս։ Մի պատմություն ունեմ, սիրում եմ պատմել, այսօր էլ կպատմեմ։ Մի անգամ աշակերտը մի հատ թիթեռ է բռնում ձեռով։ Կենդանի թիթեռ։ Պահում է ձեռքում, մոտենում է վարդապետին, ասում է վարդապետ։ Ձեռքիս մեջի թիթեռը կենդանի է, թե սատկած։ Վարդապետը առանց նայելու ձեռքին ասում է ամեն ինչ քո ձեռքերում է։ Դու ես որոշողը, կարաս սատկացնես նոր ցույց տաս, կարաս ուղակի ցույց տաս։ Քո ձեռքում է, փագա, ոչ մեկ չի տեսնում, ամեն ինչ քո ձեռքերում է։ Ինչ էլ ասեմ, կարաս հակառակը անես։ Ասեմ կենդանի է, կսատկացնես, նոր ցույց կտաս։ Ասեմ սատկած է, բաց կթողես։ Ամեն ինչ իմ ու քո ձեռքերում է, ոչ մեկին մի մեղադրի։ Ոչ քո խնդիրների մեջ մեկին մեղադրի, հա? Ոչ քո, չգիտեմ, ինչ որ չստացված, ինչ որ ամուսնության կամ ես իմ ինչի մեջ ինչ որ մեկին մեղադրի։ Ամեն ինչ քո ձեռքերում է։ Դու ես որոշում, այսօր ստեղ, հենց այսօր, հենց հիմա դու ես որոշում քո վաղվա օրը, դու ես որոշում երկնքում ով լինես։ Քողով մանգաս, թե հենց դուս գաս փողոց ասեն Արմինե մեծն է գալի դիմավորեք։ Գալիս է ծափահարություններ։ Ամեն ինչ քո ձեռքերում է։ Ես հենց այդ աղոթքն եմ ուզում այսօր ես ու դու անենք։ Ուզում եմ մենք գիտակցենք այդ Պողոսի ասած ժամանակավոր վրանը, որ քանդվելու է ասում է, չփոխենք այն հավիտենական անձեռագործ տնով տուն բառն է օգտագործում, վրան թե տուն որոշողը դու ես, ինչի հետևից վազես այսօրվա այդ վրանի թե անձեռագործ տան, արի աղոթք անենք, Տեր Հիսուս, օրհնում ենք քո մեծ ու սուրբ անունը, խնդրում ենք Տեր Արքա, ներես մեզ, Եթե շատ հաճախ անգիտակից ձևով վազում ենք այդ վրանի հետևից Տեր, վազում ենք, որ զարդարենք, սիրունացնենք, շրջապատենք իրան ինչ-որ բաներով Տեր, խնդրում ենք ների մեզ, տուր մեզ գիտակցում Սուրբ Արքա, տուր մեզ հասկանանք ինչ է նշանակում անձեռագործ տուն երկնքում Տեր,
Դուր մենք իրոք հասկանանք, Տեր, ինչն է մեր օգուտը, Տեր, որն է այդ օգուտը, որ դու մեզ պատրաստել ես, այն խոստումը, որ մեզ խոստացել ես, այդ հարուրապատիկը, որ դու ասել ես, Տեր արքա, ու որն է այն երկինքը, որ մեզ սպասում է, Տեր։ Խնդրում ենք, Տեր, հայտնություն թող գա ամեն մեկիս մեջ։ Խնդրում ենք Սուրբ Հոգի արժեքների վերադասավորում արա ամեն մեկիս կյանքում, Տեր, որ մենք ճիշտ գնահատենք հավիտենականը, Տեր, բռնվենք երկնքից, ոչ թե այսօրվա աշխարհիկից, Տեր։ Խնդրում ենք օգնի մեզ, Տեր, օգնի մեզ հասկանանք, Տեր, որ նա մեր օգուտը, Տեր, իրոք հասկանանք, Տեր, որ նա մեր օգուտը երկնքում, Տեր։ Իրոք գիտացենք այն սերը, որ ունենք քո հանդեպ, այն սերը, որ մենք վերապրելու ենք երկնքում, Տեր, այն քո ներկայությունը, որ ունենալու ենք, Տեր։ Պլյուս դրան այն բոլոր գանձերը, որ դու մեզ տալու ես ամեն մեկիս անհատական, Տեր։ Ընդհանուր պատկերացնենք երկինքը, Տեր, ոչ թե ինչ որ վերացական մի բան լինի մեր համար, այլ ամեն մեկս ռեալ հասկանա ինչ է նշանակում երկնային արքայությունը ժառանգել, Տեր։ Օգնի քո ժառանգներին գիտակցեն իրանց ժառանգությունը, Տեր։ Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Աստծուն։ Փառք Տիրոջը, սիրելիս։ Արի նենց անենք, բոլորովս երկնքում մի թաղամասում ապրենք, լավ։ Բոլորովս։ Մի հատ թաղամաս, հա։ Հա։ Ամեն ինչ քո ձեռքերում է, ուրիշ ոչ մեկի։ Ես գիտես, հաճախ է լինում, որ խորհրդատվություն, հա, անեմ։ Հիմնականում ով գալիս է խնդիրներով, գալիս է այն դիրքից, որ ես անմեղ եմ, ես հիանալի մարդ եմ, ինչ որ մեկը ինձ հանդեպ ճիշտ չեղավ։ Սուտ է, սիրելիս։ Ամեն ինչ հենց քո ձեռքերում է, դու ինքդ գրիչը վերցրած քո ճանապարհը կերտում ես, քո քայլերով։ Ամեն ինչ քո ձեռքերում է։ Վերանայի, վերագնահատի ամեն ինչ։ Ես չեմ պատկերացնում, որ մարդը կարա ուշք ու միտքը Տերը լինի, ապրի Տիրոջով, հա? Այն որ այսօր ուտելիք չկա, էլի փառք Աստծո, շատ ուտելու բան կա, էլի փառք Աստծո։ Այսօր ոտովա քայլում, էլի փառք Աստծո։ Ինքնաթիռ ունի սեփական, էլի փառք Աստծո։ Ես չեմ պատկերացնում, որ այդ մարդը ով Տիրոջով է ապրում ու այդ այնց է իր դիրքը, մի օր ասի ինձ ճիշտ չհասկացան, ոչ մեկ ինձ չի սիրում, լալալայ լոլոլոյ։ Բայց եթե դու հասկանում ես ով ես դու, ուր ես գնում, այնքան էժանանում է այդ վրանը։ Նայում ասում ես այմարդ մի հատ անտառը, մի հատ վրան է, մի քանի օրով պետք է ապրենք մեջը։ Հա ոչինչ, մի քիչ ցուրտ կլինի կդիմանանք։ Մի անգամ մենք եղբայրներով մի հատ մուսուլմանական երկրում էինք։ Սարերում էինք, աղոթքի էինք, կարևոր աղոթք ունեինք։ Գիտեք ինչն է, սարի գլխին էինք ու ժայռ էր, ինքը անտառը չկար։ Մի հատ վրան ունեինք, մի քանի եղբայրով էինք։ Ինքան ցուրտ էր։ Ես այտենց ցուրտ ոչ մի վրանում չեմ եղել։ Բայց մի ծև այդ գիշերը անցկացրեցինք, սիրելիներս։ Մի կերպ կարողացանք այդ գիշերը անցկացնենք։ Միգուցե իրար մի քիչ հենվեցինք, մի քիչ որ ասма յոլա գնացինք մինչև լույսը բացվեց։ Լույսը բացվեց, կրակը վառեցինք, նստեցինք, տաքացանք լավ։ Մի կերպ հնարավոր է այդ վրանի մեջ ինչ էլ ուզում լինի յոլա գնալ, անցնել, իմանալով, որ վաղը լույսը բացվելու է։ Ու այդ լույսը այն տունն է այն մեծ։ Երբ որ տենց ես նայում ես կյանքին, ամեն խոչընդոտի մեջով էլ կանցնես։ Բայց քանի ուշք ու միտքդ վրանն է, սատանան այնց հեքիաթ է ցույց տալու։ Ասելու է այդ վրանի ձողերը պիտի ոսկեջրես, հասկանում ես, չոսկեջրես ժանգոտելու է անձրևներից, ոսկեջրի որ երկար մնա, ինչի՞ դա պետք երկար մնա։ Մի շաբաթով գնացել ես անտառ։ Այս կյանքդ մի շաբաթ է մի հատ էլի։ Հետ նայի մի հատ 2 րոպեում անցել է ամբողջ կյանքդ։ Մի հատ հետ նայի 50-60 տարեկան մարդիկ հետ նային, կասեն ակնթարթ էր անցավ գնաց։ Վրան թե դղյակ։ Ամեն ինչ քո ձեռքերում ասրելիս։ Տեր օրհնի քեզ, Աստված օրհնի ամեն մեկիդ։ Մի հարց եմ ուզում տամ, կա մարդ, որ այսօր առաջի անգամ, եթե առաջի անգամ ես պարզի ձեռքդ ողջունեն քեզ։ Ես հիմա քիչնեմ ներքև, եթե դուք առաջի անգամ եք, խնդրում եմ, միացեք, եկեք առաջ մենք մի կարճ աղոթք անենք իրար հետ։ Մի քաշվեք, եկեք ծափարենք իրանց։ Փառք մեր Աստծուն, Տերը օրհնի ձեզ շատ։
Աստված օրհնի շատ, ուրախ եմ շատ։ Մենք հիմա մի կարճ աղոթք ենք անելու միասին, հա, սիրելիներս։ Ինչ է այս աղոթքի իմաստը։ Գալու ենք Տիրոջ առաջ, ասենք կյանքս քեզ եմ տալիս։ Ուզում եմ վրանից տուն տեղափոխվեմ, հա։ Չեմ ուզում այս վրանի հոգսերով ապրելով երկինքը կորցնեմ։ Դրա համար ես խնդրելու եմ մի հատ աղոթք անենք։ Կանք ասենք Տեր Հիսուս, ների իմ մեղքերս, այսօրվանից իմ կյանքը քոնն է։ Կաղոթեք մեր այդ աղոթքը, հա։ Փառք Տիրոջը, եկեք դալիճ օգնենք իրանց, եւ ովքեր որ մեզ նայում են էկրանով, ես կխնդրեմ դուք էլ միանաք այս աղոթքին սիրելիներս։ Հիմա խնդրեմ կրկնի իմ հետ, ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար եւ հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Արի թագավորի իմ կյանքում։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը, փառք Տիրոջը։ Աստված օրհնի ձեզ։ Աստծո խոսքն ասում է, եթե ինչ որ մեկը սենց աղոթք անում, երկնքում հրեշտակները ուրախությունից պար են գալի, որովհետեւ իր անունը գրվում է կյանքի գրքում։ Հա, ոչ մի դեպքում նենց չանեք, որ այդ գրողը հետո էլ ջնջի։ Ապրեք նենց, որ այդ ձեր անունը մնա հավիտյան կյանքի գրքում։ Լավ։